Դեկտեմբերի 16-ին կամ փոփվեն հեռուստատեսյան և ռադիոյի ազգային հանձնաժողովի հայտարարած մրցույթի արդյունքները և պարզ կլինեն այն ընկերությունները, որոնք հաղթել են թվային հեռարձակման մրցույթում։ Իսկ եթե թվայնացման գործընթացը չհաջողվի, ինչ կլինի թվայնացման մրցույթում հաղթած հեռուստաընկերությունների հետ։ Կարող եմ հանգստացնել, որ հաստատ երկիրը փուլ չի գնա և հաստատ մենք հեռուստաընկերություններից չենք զերկվի։ Բայց ես համոզված եմ, որ նորմալ գործընթացը կգնա և անկեղծ ասած ի պաշտոն է մի քիչ տեղեկացված են, որ լուրջ աշխատանքներ են գնում։ Ռահի անդամ Արմեն Մկրտչյանը վստահեցրեց, որ մտածված է նաև պարտվող ընկերություններին մեծ վնաս չհասցնելու մեխանիզմը։ Մասնավորապես նրանք հնարավորություն կունենան վաճառել իրենց անալոգային հեռարձակման հաղորդակը։ X ընկերությունը չհաղթահարեց մրցույթը և իր տեղը եկավ Y ընկերությունը։ Այդ ժամանակ բանակցություն է գնում, որպեսզի այդ հաղորդիչը գնի Y ընկերությունը Իրանից։ Ի դեպ այս տարի առաջին անգամ մրցութային առաջարկները դիտվելու են որպես բիզնես առաջարկ։ Մի կողմից Ամալյանն ասում է, որ պետք է ներկայացնես բիզնես պլան, մյուս կողմից էլ ասում է, պետք է լինի ուղղվածություն, ինքը թելադրում է, թե ես իմ բիզնեսը ոնց պետք է կառուցեմ։ Մեր երկրում պարզապես դժվար է պատկերացնել, թե ինչպես կարող է գործել բիզնես ծրագիրը, ասենք մանկապատանեկան դաստիարակչական ուղղվածության հեռուստահեռարձակողների պարագայում կամ մանկական ուղղվածության հեռուստաընկերության, երբ օրինակ երեխաներին արգելվում է օգտագործել գովազդում։ Բոլորի համար արդեն դարձել է անհասկանալի։ Դա մրցույթ է, թե կլոունադա վերջապես, որի գլխավոր հերոսը երևի պարոն Ամալյանն է նորից։